մյուս ծրագիրը 1128 վերաբերում է 8 տարերկրյա պետություներում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմինների գործունեության կազմակերպման եւ իրականացմանը 11 միլիարդ 638.7 այո, միլիոն դրամ, 638.700.000 դրամ, ճիշտ ասեցի, չէ՞։ Աը զա աշտրատագիրի նպատակը երկում ձեվային բազմակողմ հարաբերություններում Հայաստանի Հանրապետության լավագույնս ներկայացումն է։ Եվ էլի որը պեսի շատ զանզալի արիսական դրամաբանությամբ չգնա քննարկումը, մի քանի բան ուղակի առանց նացնացնեմ։ Մենք նախատեսում ենք այս ներկայացուցիչներ դիվանագիտական բաժնի մի շարք ներերում Դա գիտեք, որ չգիտեմ, հուսով եմ գիտեք, օրինակ վերջերս որ Կորեայի Հանրապետությունը մեզ ներեկացրել է աշտոնական նոթայով, որ որը որ մտադիր է առաջին հաջորդ տարվա առաջին սեպտեմբերում դեսպանություն, բացել, ռեզիդենտ դեսպանություն հիմնել Երևանում Հայաստանի Հանրապետությանը։ Անշուշտ մենք էլ ցանկություն ունենք Կորեայում Սեուլ բացել ռեզիդենտ դիվանագիտական ներկայացություն։ Կարծում ենք, որ մեծ ներուժ կա Հայաստան-Կորեա հարաբերություններում եւ դեսպանացիան ծածումը փոխադարձաբար երկու միջակայքներում կնպաստի որ այդ ներուժը ավելի լավ իրացվի Լյուքսեմբուրգում ենք ծածում դիվանագիտական ներկայացսություն ես Կորեայի կտորը դեռ, դեռ բյուջեով մարտածոլված չի ես ավելի շատ ուղենիշային բանով ասեցի Արսեմբուրգում այլ Լյուքսեմբուրգ արտածոլված է գերբացանք դիվանագիտական ներկայացություն գուցե նկատել եք մենք հրաշալի հարաբերություններ ունենք վաղուց ի վեր Լյուքսեմբուրգի հետ եւ եւ ժամանակներ որ ընդտեղ նաեւ գրասենյակ ունենան Կառնվազը կաննային վայլտերում նա գրասենյակների ծածման կամ դեսպանցությունների ծածման ծրագրեր, որոնք մեծ հաշվով արտածոլված են, ըստ երեւի, եթե անկեղծ ասեմ, ընդհանրիկ տարում են կունեցել, որոնք մասնակյոր են տարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով առայժմ չենք հաջողել իրականացնել, նույնական օբյեկտիվ պատճառներով։ Բայց այստեղ է նա եւ հիմա կարևոր քաղաքական թեմաներից խոսում ենք, բայց ոչ միայն Ա, բանի فائստի խնայփ շատ տեխնիկական նյութական ասպեկտ կա այս դեսպանսիաները պետք է ողել իսկ նաև ըհը инфляция բազմաթիվ երկրներում, գնաճ կա բազմաթիվ երկրներում, բնակարձերը, նաև կենցաղը մեր դիվանագետների, ել չասած, որ այդ ցենքերը პარբերաբար մաշվում են եւ վերանորոգումների կարիք ուննում ավտոպարկը, որը որ դիվանագիտական ներկայացությունների գործունեության կարևոր մասը աստեղության կարող միջոց նաև, այս ավտոպարկնա პარբերաբար թարմացվում, մենք Այական շոշափելի նկատելի քայլեր են կարել այս բոլոր տերերում, չեմ կարծում, այս պայնտա հետաքիր է մանրամասները։ Հաջորդ ծրագիրը 1 միլիարդ 743 միլիոն համագործակցություն միջազգային կազմակերպությունների հետ, այստեղ նաև մեր անդամավճարներն են, որը նշեց ֆինանսների նախարարը մենք անթակիցություն են կունենալու 110 միջազգային կազմակերպությունների, չենք բոլորը պարտադիր չի որ արտաքին քաղաքական ուղղություններ են, հա, կան մասնագիտական, ասենք, չգիտեմ, պայմանական բաներ իմ ասում, հա, առողջապահության ուղությամբ, չգիտեմ, ֆինանսների ուղությամբ եւ այլ եւ այլ բազմաթիվ են, ու չկա մի գերատեսչություն, որը իր ո, Yerevan-ի չկա, էլի կարելի էլպես նույնիսկ բան համարցակ ասել, որ չկա մի դերատեսի, որը այդ միջազգային համագործակցության ցանցում իր ուղությամբ ունի, բայց բոլորը արտածոլված են այստեղ արտաքին գործերի նախարարությունով, օրինակ անտառի վճարների վճարում արվում ֆինանսական այս տարբերությունը որը նշեց ֆինանսների նախարարը մեծ հաշվով սղաճով է պայմանավորված մի շարք միջազգային կազմակերպություններում վերանայվել են 2023 թվականի արդեն իրենց բյուջեները եւ դրա հետեւանքով նաեւ Հայաստանի հանրապետության ճափաբաժինն է ավելացել յս ծրագը վերաբերում է այո դիվանագիտական դիվանագիտական դպրոցին սա միջազգային համբավեցի եւ դիվանագիտության ոլորտում մասնագետների պատրաստում եւ վերապատրաստումն է 1050 ծրագիրն է այստեղ ֆինանսավորումը ապավելացել է 90 միլիոնով մենք կարեւորում ենք այս ողությունը սա եւ մի յուրատուկ դարփնոց է որտեղից արտաքին գործերի նախարարությունը կադրերը վերցնում իսկ մենք բարբերաբար եւ նաեւ արտաքին մրցույթներ ենք արել չգիտեմ հետեւելեք թե չէ եւ հիմա էլ մի հատ էլ էլի կանենք անպայման եւ մյուս աղբյուր մարդկային ռեսուրսների արտաքին գործերի նախարարության համար ահա ինձ դիվանագիտական դեպրոցն է սա է հիմնական գործառույթը ըստի դան այս հիմնարկի ինչպես նաեւ մեր մյուս գերատեսչությունների մասնագիտների վերապատրաստումներ, բայց նաև մի այստեղ էլ կարևոր փոփոխություն կա եւ շատ կարեւորում եմ ես անձնապես կարեւորում եմ այս սուղությունը։ Ահա 2023 թվականին դիվանագիտական դեպրոցը շարունակել է վերապատրաստման ծրագրեր անել նաեւ օտարերկրյա դիվանագետների համար, մասնավորապես Իրաքյան Քրդստանից մի խումբ դիվանագետներ անցրել են վերապատրաստում եւ մենք on-line-ն էլ ու ենք են, աշխարհագրությունը եւ եւ ճափը այս ծրագրերի ար կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդ վերապատրաստումը անցնելը, թեկուզ դարձյալ ժամկետը 1 ամիս, 2 ամիս հա, մեր ապագա դիվանագիտների, որ երկրից էլ որ նրանք լինեն, միանշանակ դրական որոշակի էմոցիաները թողնելու եւ այդ մարտիկ իրենց այդ դրական կապեր են տանելու Հայաստանից եւ հույս ունենք, որ նա հա ապագայում ինչոր կերպ նաեւ կդրսեւորվի։ Էսպես վարվում են էթե բոլոր երկրները։ Ուրեմն հած ծրագրերից մնաց վերջին 5-րդը 11.78 Հայաստանի Հանրապետության օտարօտ դրապետություններում արարողակական միջոցառումների իրականացում մմ ը մենք 2024-ի ու 2026 թվականներին արդեն նույն հիմա միայն 24-ի մասին ենք խոսում անցկացնելու են կընդեմ ցեղասպանության հանցագործության 5-րդ 24-րդ թվականի ու 26-ի 6-րդ գլոբալ ֆորումները եւալ միջուծառումներ շնակալցում